Տանկագիններս, մի խոսքով եմ այսօր կիսվելու, համառոտ կկիսվեմ ուղղակի հիշեցնելու կամ քաջալերելու, մեզ բարձրացնելու համար։ Գիտեք, Սաղմոս 92-ը ինքը փառաբանության երգ է։ Եվ երբ որ Դավիթ այս Սաղմոսը գրում էր, այս Սաղմոսը սկսվեց օգտագործվել եւ ամեն շաբաթ հռչակվեց, հայտարարվեց, երգեցին, օրհնեցին, դավանեցին, մինչև մեր օրեր դա շարունակվում է։ Այնքան հրաշալի տողեր կա Սաղմոս 92-ի մեջ, որ այսօր ուզում եմ կիսվել հենց այս Սաղմոսով։ Ինչի համար, որ սա դառնա մեր դավանանքը, դառնա մեր տեսիլքը, իմ ու քո սրտին այս Սաղմոսը ավելի հարազատ դառնա։ Սրա մեջ մենք տեսնենք մեր ընթացքը, մեր ապրելակերպը, այն խոստումները, որ դեպի մեզ է ուղղված։ Ամեն։ Հալելույա։ Եկեք իրար հետ կարդանք Սաղմոս 92-ը։ Ես համոզված եմ, որ կսիրես դու Սաղմոս 92-ը։ Հաճախ կդավանես Սաղմոս 92-ը։ Այս Սաղմոսի վերնագիրը, եթե կարդաք, այսպես է գրված. Սաղմոս երգ, շաբաթ օրվա համար։ Գիտեք, հրյաները հավաքվում էին շաբաթ օրը։ Իրանց տաճարի պաշտամունքը շաբաթ օրն էր։ Եվ պատկերացնում եք ամեն անգամ, երբ որ մարդիկ հավաքվում էին, այս Սաղմոսը իրար հետ երգում էին։ Հենց այդ նպատակով գրված Սաղմոսը։ Ամեն։ Բարի է Տերից գոհանալը, Սաղմոս ասել քո անվանը, ով բարձրյալ։ Առավոտից քո ողորմությունը պատմել եւ գիշերը քո ճշմարտությունը։ 10 լար ունեցող նվագարաններով եւ սաղմոսներով քնարի հետ օրհնության ձայնով, որովհետեւ դու, Տեր, ուրախացրիր ինձ քո գործերով։ Ցնցում եմ քո ձեռքի գործերով։ Ով Տեր, որքան մեծ են քո գործերը, անչափ խորն են քո մտքերը։ Հիմար մարդը չի իմանում եւ անմիտը չի հասկանում դա։ Թեև ամբարիշները խոտի պես բուսնում են եւ ծաղկում են բոլոր անօրենություն գործողները, պիտի բնաջնջվեն հավիտյանս հավիտենից։ Բայց դու Տեր բարձր ես հավիտյանս, որովհետեւ ահա քո թշնամիները, Տեր, ահա քո թշնամիները պիտի կորչեն եւ պիտի ցրվեն բոլոր անօրենություն գործողները։ Բայց իմ եղջյուրը պիտի բարձրացնես, մի եղջերուի եղջյուրի պես, ես օծված եմ նոր յուղով։ Եվ իմ աչքերը պիտի նայեն իմ թշնամիներին, եւ ականջս պիտի լսի այն չարագործների մասին, որոնք ոտք են ելել իմ դեմ։ Արդարը պիտի բուսնի արմավենու պես, եւ պիտի մեծանա Լիբանանի մայրու նման։ Տիրոջ տան մեջ բնակվածները պիտի բուսնեն մեր Աստծո սրահներում։ Ծերության ժամանակ էլ պիտի պտղաբերեն եւ պարարտ ու դալար պիտի լինեն, որ պատմեն, թե ուղիղ է Տերը, իմ վեմը, եւ անօրենություն չկա նրա մեջ։ Հալելույա։ Պատկերացնում եք այս Սաղմոսը, սիրելիներս, կարելի ասել ամբողջ մի կյանք է իր մեջ ներկայացնում, նկարագրում։ Այս Սաղմոսի մեջ մի հատված կա, 10-րդ խոսքը ասում է, իմ եղջյուրը պիտի բարձրացնես եւ մի եղջերուի եղջյուրի պես եւ օծված եմ ես թարմ յուղով։ Սա մեր ամեն օրվա դավանանքն ու հռչակումը պետք է լինի։ Մենք օծված ենք նոր յուղով։ Ես օծված եմ նոր յուղով։ Ամեն։ Ես օծված եմ նոր յուղով։ Եվ դրանից հետո ինչ ասում խոսքը։ Շարունակենք, ուրեմն 12-րդ խոսքից ասում է, արդարը պիտի բուսնի արմավենու պես, պիտի մեծանա Լիբանանի մայրու նման։ 12 խոսքը ինձ մտածելու տեղ տվեց։ Տեսնես Աստվածաշունչը մեզ ինչի հետ է համեմատում։ Այդ ինչա արմավենին իրանից ներկայացնում կամ Լիբանանի մայրին, որ մեզ ասում է մենք կբուսնենք այդպես, կտարածվենք այդպես։ Եվ գիտեք, բացեցի Վիկիպեդիան, սկսեցի ուսումնասիրել։ Ինչա իրանից ներկայացնում արմավենին, ինչի համար Աստվածաշունչը մեզ համեմատում արմավենու հետ։ Եվ ինչա նշանակում կբարձրանանք, կբուսնենք, կլայնանանք Լիբանանի մայրու նման։ Ես կխնդրեմ, որպեսզի պրոյեկտորով միացնենք այն երկու նկարները։ Այս նկարը, որ հիմա միացվում է, լույսերը այստեղից է անջատվում։ Տեսնում եք, սա Լիբանանի մայրին է։ Սա Լիբանանի մայրին է, սիրելիներս։
Այս ծառի բարձրությունը մոտավորապես 25-ից 40 մետր է։ Այդքան բարձրանում է։ Այստեղի 9 հարկանի շենքերը չգիտեմ ինչ բարձրություն ունի, բայց Երևանի 9 հարկանի շենքերը մոտավորապես 30 մետր բարձրություն ունի։ 9 հարկանի շենքից ավելի բարձր։ Եվ գիտեք հետաքրքիրը որն է։ Մի փոքր sense ինֆորմացիա տամ Լիբանանի մայրի վերաբերյալ։ Աստվածաշունչն ասում է, որ մենք Լիբանանի մայրի պես կլինենք։ Եվ երբ որ բացում ենք, կարդում ենք Վիկիպեդիան, ինչպես է ներկայացնում Լիբանանի մայրին, մոտավորապես ներկայացնում այսպես. շատ սառնությանը դիմացող, մինչև 35-40 աստիճան մինուս, և երաշտին դիմացող, մինչև 6 ամիս, մի տարի, այս ծառի վրա ոչ մի անդրադարձ չի ունենում։ Նրա տերևները տափակ են, և թռչունների համար շատ հարմար է բույն հյուսելը, և գազանների համար շատ հարմար է ստվերի տակ տեղավորվելը։ Դուք շատ հաճախ նկատած կլինեք կենդանական աշխարհից առյուծները շատ հաճախ են Լիբանանի մայրի տակ հովանի գտնում։ Գիտեք, սա մի ծառի տեսակ է, որ Վիկիպեդիան ասում է վնասատուներով և հիվանդություններով չի վարակվում։ Քեզ սա բան ասում է։ Չնայած ոռոգման բացակայությանը մինչև 20-25 տարի ինքը կարողանում է գոյատևի, բայց ավելի երկարակյաց է։ Խնդրեմ, որպեսզի մյուս նկարը դնենք Արմինե ջան։ Սա արմավենին է։ Ինչպես մենք ենք ասում, կոկոսի ծառ։ Սրա բարձրությունը նույնպես մոտավորապես բարձրանում է 30 մետր։ Իր պտղի զանգվածը 1 կիլոից մինչև 12 կիլո է լինում։ Մեկ կոկոսը 1-ից մինչև 12 կիլո։ Գիտեք, Վիկիպեդիան նույնպես ասում է, որ 20-ից 60 պտուղ է տալիս։ Եվ գիտեք, յուրահատկություն այս ծառի որն է, ինքը պտղատու է դառնում մոտավորապես 7 տարեկանից հետո և ավելի պտղատու է դառնում 20 տարեկանից հետո։ Եվ գիտեք ինչքան է ապրում 100-ից 140 տարի։ Հալելույա։ Քեզ բան ասում է, որ տարիքից մենք Տիրոջ մեջ կարանք պտուղ բերենք և որ տարիքից ավելի կարանք պտղաբեր լինենք։ Քեզ բան ասում է, թե քո ապրելու տարիները մոտավորապես ինչքան կլինեն։ Քեզ Լիբանանի մայրին ասում էր, որ վնասատուները և երաշտը ոչ մի հիվանդություն քո վրա չի ազդի։ Գիտեք ինչի պատճառով, որովհետև Տերն է քեզ ընտրել, որովհետև Տերն է քեզ տնկել։ Ամեն։ Խնդրեմ Արտյոմ ջան, լույսերը այստեղի միացնես եղբայրս։ Շնորհակալություն շատ։ Փառք Աստծուն։ Եվ այսպիսով Սաղմոս 92-ը մեզ նմանեցնում է, մեզ խորհրդավոր խոսում է, որ մենք այսպես Լիբանանի մայրու և արմավենու նման կբուսնենք։ 12 խոսքը նորից եմ ուզում կարդալ։ Ասում է, արդարը պիտի բուսնի արմավենու պես, պիտի մեծանա Լիբանանի մայրու նման։ Պիտի բուսնենք, պիտի մեծանանք, պիտի մեր շուքի տակ հովանի գտնեն, պիտի այն ինչ որ գրված է, այն հատկանիշները, որ ունեն այս ծառերը, դա պիտի լինի մեր իրականությունը։ Բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ սրանից մի քիչ վերև որ կարդում ենք, ինչ է ասում Դավիթ թագավորը։ Ասում է, բայց դու Տեր բարձր ես հավիտյան, որովհետև ահա քո թշնամիները Տեր, ահա քո թշնամիները պիտի կորչեն և պիտի ցրվեն բոլոր անօրենություն գործողները։ Բայց իմ եղջյուրը պիտի բարձրացնես, մի եղջերուի եղջյուրի պես, ես օծված եմ նոր յուղով։ Եվ իմ աչքերը պիտի նայեն իմ թշնամիներին և ականջս պիտի լսի այն չարագործների մասին, որոնք ոտքի են ելել իմ դեմ։
Սիրելիներս, երբ որ այս խոսքերը մենք կարդում ենք, պիտի ծաղկենք, պիտի բուսնենք, պիտի բարձրանանք, դա չի նշանակում, որ մենք թշնամիներ չունենք։ Այո, մեր դեմ մի ամբողջ բանակ է գործում, մի ամբողջ դիվային բանակ է գործում, բայց միևնույնն է ամեն թշնամի վայր կընկնի։ Մենք ինչին ենք հավատում, կպարտվենք դիվային զորությունից, թե կբուսնենք մայրի նման, կբարձրանանք արմավենու նման։ Մենք ինչ հայտնությունով ենք լցվում, ինչն ենք տեսիլ կընդունում, այդպես էլ կլինի մեր կյանքում։ Ամեն։ Հիշում եք, Պետրոս առաքյալը լինելով ձկնորս, համոզված լինելով, որ ջրերի վրայով քայլել հնարավոր չի, երբ որ Հիսուսին տեսան ջրի վրա քայլելով, առաջին հայացքից վախեցան, բայց հետո երբ որ Տերն ասեց ես եմ, Պետրոսն ասեց ուրեմն Տեր, հրաման տուր որ գամ։ Եվ գիտեք Հիսուսն ասեց արի։ Ես լինեի նավակի մեջ, կարող է երկար բարակ չմտածեի, բայց Պետրոսը ձկնորս էր։ Ինքը գիտեր, որ պրակտիկորեն հնարավոր չի ջրերի վրայով քայլել։ Բայց գիտեք ինքը չհենվեց իր փորձառության վրա։ Ինչ արեց։ Նավակից դուրս եկավ եւ սկսեց քայլել ջրերի վրայով։ Չէ՞։ Ինչ որ պահի ալիքներից ծովի քամուց ելնելով հավատքը տատանվեց։ Եվ ինչ տեղի ունեցավ, խորտակվեց։ Այն ձկնորսն էր գոչում Տեր, փրկիր, կործանվում եմ, ով նույն ծովի մեջ, երբ որ Հիսուսը ցամաքին ձուկ էր խորովում եւ ասեց տղեկ ուտելու բան ունեք, ասեցին չէ, ամբողջ գիշեր չարչարվել ենք, չենք բռնել, ասեց ուրկանը գցեք հաջորդ կողմը, ձայնից ճանաչեց, որ սա Տերն է։ Նույն Պետրոսն էր, որ թռավ ծովի մեջ, լողալով դուրս եկավ ափ, ինքը լողալ գիտեր, բայց ծովի ալեկոծությունը մեծ էր, քամին մեծ էր, եւ ինչ որ պահի աղաղակեց Տեր, օգնիր, կործանվում եմ։ Գիտեք մեր կյանքում էլ սիրելիներս ինչ որ պահ կարող է լինի, այն որ դու քայլել գիտես, հավատքը թերիքել է, իջել ես, քայլել ես, դու դա ճաշակել ես, դու դա վերապրել ես, այդ Աստծո հրաշքը քո կյանքում գործել է, բայց ինչ որ պահի զգում ես ուժերիցդ վերա։ Ալիքները քեզ տանում են։ Բայց ես ուզում եմ ասեմ սիրելիներս, մենք ունենք մեկ տեսիլք, դա սա է, ապրել հավատքով, և արդարը կապրի հավատքից, ամեն, մենք ունենք երկու բան դիտելու, կամ մեր կործանումը, կամ մեր փրկությունը, ամեն իրավիճակի մեջ, երբեք ձեր աչքերից թող չվրիպի Տիրոջ խոսքը, երբեք ձեր աչքերից թող չհեռանա այն տեսիլքը, այն մարգարեական խոսքերը, որ Աստված խոսել է մեր կյանքի մեջ, դրել է մեր առջևում ու քայլում ենք դրանցով, ամեն։ Տեսեք, Սաղմոս 92-ի մեջ մի ամբողջ կյանք կա նկարագրված, թշնամիներով հանդերձ, բայց վերջաբանը լավն է, արդարները կբուսնեն արմավենու պես և կտարածվեն մայրենու պես Լիբանանի, հալելույա։ Մենք մեզ համար կարող ենք ասել, իմ համար սա է գրված, և իմ թշնամիները, որ փորձում են պաշարեն ինձ, դա կլինի հիվանդություն, դա կլինի աղքատություն, դա կլինի տկարություն, դա կլինի մարդկային հարաբերություններ, տարբեր իմաստով սիրելիներս, թող ամեն դիվային ուժ ու զորություն կործանվի մեր ոտքերի տակ, ամեն, հալելույա։ Մի տեսարանը նկարագրված Եզեկիելի 31-ում, Աստված Եզեկիելի միջոցով սա խոսում էր Եգիպտոսի փարավոնին, և ինչ էր ասում, եկեք բացենք Եզեկիելի 31 առաջին խոսքից կարդանք, ասում է և 11-րդ տարվա 3-րդ ամսվա 1-ին Տիրոջ խոսքը հասավ ինձ ասելով, մարդի որդի, Եգիպտոսի փարավոն թագավորին և նրա բազմությանն ասա։ Շարունակում է Տերը խորհրդապատկերներով խոսալ, նորից ծառերի միջոցով։ Մենք հիմա այս պատմությունից էլի բան կհասկանանք։ Ու կհասկանանք, որ աշխարհում ամեն գեղեցիկ են բարձրացած ծառերը, ովքեր առանց Աստված են բարձրանում և այդքան գեղեցկություն ունեն,
վերջը ինչ է լինում իրանց։ Ամեն։ Տեսեք ինչ է ասում Աստված, որ Եզեկիելը գնա եւ Եգիպտոսի փարավոնին, թագավորին եւ նույնպես այդ ժողովրդին խոսա։ Ասում է. ով է քեզ նման քո մեծության մեջ։ Ահա Ասորեստանը մի եղևնի Լիբանանում, ոստերը գեղեցիկ եւ ստվերոտ, թավուտով ու բարձր հասակով, եւ նրա գագաթը տերևախիտ ճյուղերից վեր էր։ Ջրերը նրան մեծացրեցին, անդունդը նրան բարձրացրեց, իր գետերը հոսեցրեց տնկած վայրի շուրջը, եւ իր վտակները ուղարկեց դաշտի բոլոր ծառերին, ուստի նրա հասակը դաշտի բոլոր ծառերից բարձր եղավ, բազմացան նրա ոստրերը, ու տարածվեցին ու նրա ճյուղերը առատ ջրերի պատճառով, նրա ոստրերի վրա բույն էին դնում երկնքի բոլոր թռչունները, նրա ճյուղերի տակ ծնվում էին դաշտի բոլոր գազանները եւ նրա հովանու ներքո բնակվում էին բոլոր մեծամեծ ազգերը։ Նա գեղեցիկ էր իր մեծությամբ, իր ոստրերի երկայրությամբ, քանի որ նրա արմատները առատ ջրերի մոտ էին։ Աստծո դրախտում եղևնիները նրա հետ չէին մրցի։ Մայրի ծառերը չէին համեմատվի նրա ճյուղերի հետ։ Սոսիներն էլ նրա ոստրերի նման չէին։ Աստծո դրախտում ոչ մի ծառ իր գեղեցկությամբ նրան չէր նմանվում։ Նրան գեղեցիկ էին դարձրել իր ոստրերի առատությունը, եւ Աստծո դրախտում եղող Եդեմի բոլոր ծառերը նախանձում էին նրան։ Դրա համար այսպես է ասում Տեր Աստվածը, որովհետև բարձրացավ հասակով եւ իր գագաթը տերևախիտ ճյուղերի մեջ դրեց, ու իր սիրտը գոռոզացավ իր բարձրությամբ, ես էլ նրան ազգերի հզորի ձեռքը տվեցի։ Նա նրա հետ կվարվի նրա ամբարշտության համեմատ, ես քշեցի նրան, եւ օտարները ազգերի սոսկալիները կոտրեցին նրան ու դեն գցեցին։ Սարերի վրա եւ բլուրների հովիտներով ընկավ նրա ոսτερերը, եւ երկրի բոլոր հեղեղատներում կոտրատված ընկան նրա ճյուղերը։ Նրա հովանին թաղեցին երկրի բոլոր ժողովուրդները եւ լքեցին նրան։ Նրա ընկած բնի վրա բնակվեցին երկնքի բոլոր թռչունները եւ նրա ճյուղերի վրա էլ դաշտի բոլոր գազանները։ Ուստի ջրասուն բոլոր ծառերը հասակով չբարձրացան եւ իրենց գագաթները տերևախի ճյուղերի մեջ չեն դնի։ Ու նրանց մեծամեծները խրոխտ չկանգնեն, բոլոր ջուրեր խմողները, որովհետև բոլորը դատապարտված են մահվան։ Գետնի տակ գնալու մարդկանց որդիների հետ, գուբ նիշնողների հետ, այսպես է ասում Տեր Աստվածը։ Նրա մեռելների աշխարհն իջած օրը սքալ տվեցի, նրա պատճառով անդունդը ծածկեցի, արգելեցի նրա գետերը եւ հորդառատ ջրերը արգելափակեցի, նրա համար էլ Լիբանանը սուք արեց եւ դաշտի բոլոր ծառերը թառամեցին նրա պատճառով։ Թանկագիններս, մենք հնարավոր է աշխարհում տեսնենք այնքան սենց իրանց ճյուղերը տարածած մարդիկ, հասակով մարդիկ, որ կարծես թե օրհնություն են։ Աստվածաշունչն ասում է, որ ամբողջ Աստծո Եդեմի մեջ դրախտի պես նրան նմանվող չկար։ Նա բոլոր ծառերից, բոլոր այդ անտառի մեջ ավելի գեղեցիկ դարձավ, որովհետև անդունդը ջրեց, ջրեր ուղարկեց։ Հասկանում եք, մարդիկ աշխարհում կարող են օրհնված տեսք ունենալ, հասակ ունենալ, մեծություն ունենալ, ազգերը իրանց թևերի տակ հովանի գտնեն, բայց դա դեռ չի նշանակում, որ օրհնություն կա այդտեղ։ Դուք տեսաք այս ծառի վախճանն ինչ եղավ։ Լքեցին նրան, մահվան ստվերների մեջ խորտակվեց։ Այս ծառին անգամ երանի էին տալիս Աստծո դրախտի մեջի ծառերը։ Նայում էին ու նախանձում, ասում նրան նմանը չկա, բոլորիցս գերազանց է։ Բայց գիտեք, առանց Աստված ում է պետք այս ամենը։ Բայց մենք ունենք խոստում, արդարը կբուսնի արմավենու պես, Լիբանանի մայրի պես կտարածվի, ամեն, սա արդարների ուղին է, սիրելիներս։ Պետք չի նայել, թե ինչ գեղեցիկ մեծ ծառեր կան, այդ գեղեցկության մեջ որակ պետք է լինի,
Պաշտպանություն պետք է լինի, օրհնություն պետք է լինի, ամեն, որ այդ գեղեցկությունը մնա որպես գեղեցիկ, որ այդ գեղեցկությունը, ինչպես մենք կարդացինք, մեջ բերեցի Վիկիպեդիայից 100-ից 140 տարի մնա եւ ապրի։ Ամեն։ Հալելույա։ Մեր ճակատագիրը, մեր ընթացքը, մեր ուղին հայտնության ուղի է, սիրելիներս։ Եվ այն ինչին մենք հավատում ենք, այդպես էլ կլինի։ Լիբանանի մայրի համար գրված է, որ նա ոչ մի վնասատուներից եւ ոչ մի վիրուսներից չի վարակվում։ Ես ծայրահեղական չեմ մոտենում, սիրելիներս, բոլորս էլ հիվանդացել ենք, անցնում ենք, միս ու արյուն ենք, բայց մեզանում կա մի հոգի, որ նա հիվանդանալ չգիտի։ Եվ եթե այդ հոգին է կազմակերպում, իշխում եւ առաջնորդում այս տկար մարմինը, ամեն բան լավ է լինում։ Ամեն։ Գիտեք, այն մարդը, ով առաջնորդվում է մարմնով, մարմնի ցանկություններով, շնչով, շուտ է դատապարտվում, ընկճվում, պարտվում, բայց այն մարդիկ, ովքեր գիտեն հոգով ապրել, Սուրբ Հոգու ձայնին լսել ու հնազանդվել, հավատացեք, ուրիշ է լինում վախճանը, փառավոր է լինում վախճանը։ Ես ինչի համար Պետրոսի օրինակը բերեցի, սիրելիներս։ Մենք կարող ենք լսել եւ ասել, բա հավատացյալ էր, ինչի համար այս բանը իր հետ եղավ։ Ես չգիտեմ, մենք դատավոր չենք։ Բայց մենք նայում ենք Աստծո խոսքին, հայտնությամբ ենք լցվում։ Միգուցե ոմանք Պետրոսի նման լավ սկսել են, թերի ավարտել են։ Միգուցե ոմանց համար Աստված հնոցի մեջ է պատրաստել հանդիպումը։ Ինչ եք կարծում, Սեդրակ Միսակ Աբեդնակովին Աստված հնոցից դուրս էր սպասում, թե հնոցի մեջ։ Այո, մեջ։ Եվ եթե չհասնեին միջև հնոց, չէին տեսնի Աստծո որդու փառքը։ Երբեմն մենք հայտնվում ենք հնոցի մեջ, սիրելիներս, բայց հենց այնտեղ հանդիպում ենք Աստծո որդուն, հանդիպում ենք իր գերազանց շնորհքի մեծությանը, հանդիպում ենք աստվածային հայտնությանը, հարության զորությանը, պետք չի վախենալ ոչ մի բանից։ Սեդրակ Միսակ Աբեդնակով ասում էին, եթե անգամ Աստված մեզ չպահել, թող հայտնի լինի փարավոնին, մենք չենք երկրպագելու քո ստեղծած Աստծուն։ Ամեն։ Գիտեք, Աստված մեզ պահել գիտի, թանկագիններս, հնոցի մեջ էլ, հնոցից դուրս էլ, ջրերի վրա էլ, ջրերի տակն էլ։ Դավիթ թագավորն ասում է, ուր գնամ քո երեսից, ուր էլ գնամ դու այնտեղ ես, թե երկնքում, թե ցամաքում, թե ծովի տակ։ Ամեն։ Հալելույա։ Տերն օրհնի, սիրելիներս։ Ուղղակի ես ցանկանում եի, որ այսօր Սաղմոս 92-ը մեզ դառնա հարազատ։ Ընկճված պահիդ ուղղակի հրճակի, որ արդարի ապրելակերպը սա է, արդարին հասանելիքը սա է, ես պիտի բարձրանամ արմավենու պես, պիտի տարածվեմ ես մայրենու, Լիբանանի մայրու պես, ես պիտի պտղաբեր լինեմ, իմ պտուղը առողջ և օգտակար պիտի լինի։ Գիտեք կոկոսի մեջ ինչքան օգտակար բաներ կա։ Յուղ կա, վիտամիններ կան հարուստ, հաճելի հյութ կա։ Այդ նույն կոկոսից համեղ կոնֆետներ են պատրաստվում։ Այսինքն համ հաճելի է, համ օգտակար է։ Ամեն։ Չեմ ասում փայտի մասին, փայտը շատ օգտակար է։ Եվ այդ տարածաշրջանում, որտեղ որ աճում են արմավենիները, շատ հաճախ արմավենիների այդ մեծ այդ իրանց տերևներով մարդիկ տանիքներն են իրանց փակում։ Գիտեք, մենք նման ենք այս ծառերին։ Եվ մեր ամեն դետալը օգտակար է։ Մեր խոսքը, վարքը, շարժ ու ձևը, նիստ ու կացը, թող ամեն բան օգտակար լինի։ Աղ ու լույս ենք այս աշխարհի մեջ, ամեն։ Երկակի կյանք չունենք։ Այնպես չի։ Ես այստեղ քարոզում եմ, բայց իմ կինը իմ վերաբերյալ այլ կարծիք ունի, որովհետև տանը այլ մարդ եմ։ Գիտեք, եթե այդպես է, իրականում ողորմելի մարդիկ ենք մենք, ոչ երանի մեզ, բայց մենք նույնն ենք, ոնց որ կանք, ամեն,
մեր թերություններով եւ առավելություններով։ Եվ այդ թերությունները մենք դարձնում ենք առավելություն, փոխելով դրանք, փոխելով Աստծո սրբությունն անցնելով։ Ամեն, որ նմանվենք մեզ ստեղծող, մեզ կանչող Հիսուս Քրիստոսին։ Դրա համար սիրելիներս, Սաղմոս 92-ը ամեն շաբաթվա աղոթք է, ամեն շաբաթվա օրհնություն է, երգ է։ Այստեղ մի հատված կա, որը կարդացինք, բայց նորից կարդանք։ Հալելույա։ Բայց իմ եղջյուրը պիտի բարձրացնես, մի եղջերուի եղջյուրի պես, ես օծված եմ նոր յուղով։ Կարանք մենք ասենք, ես օծված եմ նոր յուղով։ Հալելույա։ Ես օծված եմ նոր յուղով։ Ես օծված եմ նոր յուղով։ Հալելույա։ Արդարը պիտի բուսնի, արդարը պիտի բարձրանա, արդարի թշնամիները պիտի իր ոտքի տակ հայտնվեն։ Ամեն։ Հալելույա։ Արդարությունը թանկ հաճույք է, բայց հաճելի բան է, սիրելիներս։ Եվ գիտեք, արդարի համար պատերազմողը Աստված է։ Ամենահետաքրքիրը, ամենահավեսը սրա մեջ դա է։ Քո համար պատերազմող կա։ Քո համար քո թշնամիների հարցը լուծող կա։ Ամեն։ Դավիթ թագավորն ասում է, չտեսամ մեկին, մի արդարի զավակի, որ հաց մուրար։ Աստված մատակարարողը։ Մենք այսօր այո կերտում ենք պատմություն, անցնում ենք ճանապարհ, սիրելիներս։ Մի գուցե մեր ուսին տանելով խաչ։ Մի գուցե, չգիտեմ։ Ինչքանով է դա ճիշտ։ Բայց մենք կրում ենք Հիսուսի չարչարանքները։ Ամեն։ Նրա խաչին մենք մասնակից ենք։ Նրա չարչարանքներին մասնակից ենք, որովհետև ամեն տեղ չի, որ հալած յուղի պես մեզ ընդունում են։ Մարդիկ վերապահումներով են դեռ նայում, սեկտա ես, աղանդ ես, ով ես, ոչինչ, նորմալ է։ Հիսուսի ժամանակներում Հիսուսին ասում էին, Հիսուսի հետևորդներին ասում էին Հիսուսի աղանդը։ Ոչինչ, եթե այդպես լավ աղանդ է, ոչինչ, եթե այդ աղանդը իմ կյանքը փրկելու է, համաձայն եմ լինեմ աղանդավոր։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը։